Ես ծառայում եմ կանանց հրաձգային գումարտակում եւ ինձ համար մեծ պատիվ է ծառայել Հայաստանի Հանրապետությանը։ Ես ավագ լեյտենանտ Հովհաննիսյանն եմ, ծառայում եմ բանակային դիրքերում եւ իմ անմիջական մասնակցություն ունեմ հայրենիքի պաշտպանության գործում։ Այստեղ գտնվելը եւ տղաներին հավասար խնդիր կատարելը իսկապես մեծ պատասխանատվություն է ինձ համար։ Պատիվ ունեմ ծառայելու Հայաստանի Հանրապետությանը։ Զինվորական կյանքի դժվարությունները պետք է հաղթահարել պատվով, ունենալ ուժեղ կամք եւ վճռականություն՝ հաստատուն քայլերով առաջ շարժվելու համար։ Ռազմական ակադեմիա ընդունվելն ու այստեղ սովորելը իմ երազանքն էր եւ առաջին հաստատուն քայլը զինվորական դառնալու ճանապարհին։ Վստահ եմ՝ հաջողելու եմ, եւ դրա համար պետք է լավ սովորել։ Կրկնակի երդումը, դժվարություններն ու պատասխանատվությունը հաճախ ավելի գրավիչ են դարձնում ռազմական բժշկի մասնագիտությունը։ Այն համատեղում է հայրենիքն ու կյանքը, ամեն օր մղելով դեպի առաջ, պատվով եւ հպարտությամբ կրելու բժշկի եւ սպայի համազգեստը։ Սիրում եմ ռիսկի դիմել, լինել խորհրդավոր եւ համարձակ իմ որոշումներում, դրա համար էլ այստեղ եմ եւ կրում եմ հետախույզի կոչումը։ Միացիր մեզ։ Համալրիր մեր շարքերը։ Եղիր համարձակ եւ տարբերվող։ Ամրապնդենք բանակի պաշտպանունակությունը միասին։